Ես վստահ եմ, որ ես ինչ-որ սխալ մունք է։ Իսկ ով տարավ գցեցե թերախոսը այդ վարվող տան մեջ։ Ես շատ հարցերի պատասխաններ չունեմ, բայց ինքը չի եղել այդ տան մեջ։ Հենց հիմա այդ տանը աշխատանքներ են տարվում։ Անհնար, ես վստահ եմ, որ ինքը չի եղել այնտեղ։ Անհնար է, չհավատացրամ, չհավատացրամ, այդ ինքը չի եղել այնտեղ։ Ապրես, ես էլ եմ տենց մտածում։ Ինքը չի եղել, ես կսկայրամ, ես չհավատաց, ոչ մեկը չհավատակ ինքը։ Ես գում եմ, ամեն ինչ ինչ-որ կապված էր այդ ես, ես կզգայ, որ ինքը չկա, ես գիտեմ, որ ինքը հիմա կգա, ես գում եմ, որ ինքը գալ է տուն, ես գում եմ, Ռամ! Ինքը կգա, Ռամ! Չգիտեմ դու ինչին ես հավատում, ում ես հավատում, բայց ես երբեք չեմ հավատա, որ Մուրադը իմ նման ոչ ոք չի զգում Մուրադին, ոչ ոք աշխարում, մենակ ես եմ զգում, ու ես զգում եմ, որ ինքը կա, ու ես չեմ հավատում, ինձ ոչ ոք չի համոզելու, որ հակարակն է։ Մուրադ այդ տան մեջ վարվել առում։ Հոման վարվել է։ Ես սր արդեն երկրորդ անգամ եմ գալի ու գիտեմ, որ տանն ես, բացի ասում եմ։ Ինչքան ես ատես մնալու, ոչ ես կարա ամբոշ կյանքը տետ տունը մնաս։ Պապ, բացի ասում եմ, դու ինձ բան ունես բացատրելու։ Սենց ինչքան սուզ մնա։ Ներքևում ավտոն տնալու է։ Այդ տղայի տարբերություն կես, ես մինչև մի քայլ անում եմ, հազար անգամ մտածում եմ, իմ ստրախ ովքեն ունեմ, մեքենան ուրիշ տեղ եմ կանգնացրել։ Հեղավ այդ բանալին։
Բա բացի ասում եմ։ Հենց սկզբից ասացի չէ, որ ինչ-որ բան սխալ է, ասացի չէ? Հա։ Որովհետև ես էլ եմ հասկանում, ու ես էլ եմ հենց քո նման զգում, որ ինչ-որ բան է ինչի, ու չէր կարա սենց լիներ։ Հա, որովհետև հեռախոսի ինչ-որ ձև հայտնվել է այդ տանը։ Հա, բայց դա բացատրություն ունի։ Ինչ-որ մեկն է արել։ Ամեն ինչ կճշտենք, Տաթև, ամեն ինչ, ուղղակի ինձ պետք է իմանամ, որ դու ոչ մի տեղ չես գնում, դու տանն ես, հանգիստ ես, որովհետև հիմա ես ամենաշատը քո համար եմ անհանգստանում, Տաթև, որովհետև ամենաշատը դու ես տանջվում։ Ինձ երեխո տեղ մի դիր, ես ամեն ինչ հասկանում եմ, ոնց կա տենց էլ ասա, ինչից ես վախենում։ Ինչ վտանգ ես տեսնում, որ ինձ ասում ես դուրս չգամ տնից։ Ես կոնկրետ բան չգիտեմ, ու հետա վտանգավոր, որ մարդ չգիտի որտեղից հարվածի սպասի, հետ ավելի վտանգավորը։ Տարօրինակը չէ, հեռախոսը մի տեղ, ավտոն մի տեղ, ուրեմն ինչ-որ մի բան եղել է, իսկ եթե ինչ-որ մի բան եղել է, ուրեմն ինչ-որ մեկն է արել, ու մենք հիմա չգիտենք այդ ինչ-որ մեկը քեզ կվնասի, թե չէ։ Դրա համար Տաթև խնդրում եմ, ես քեզ երեխայի տեղ չեմ դնում, հակառակը, ես տեսա, որ դու ավելի ուժեղ ես, քան ես պատկերացնում էի, քեզ խնդրում եմ, ինձ լսի ու տանից դուրս մի արի, տես, ես քեզանից ոչ մի բան չեմ թաքցնում, ամեն ինչ ասեցի, ու ինչ իմանամ կասեմ, մենակ խնդրում եմ ինձ սպասի։ Լավ, այդ վարված տանը դեռ որոնողական աշխատանքներ են տալվում։ Չեմ պատկերացնում, որ գնացած կլինի։ Արգամի մոտ էլ չէ։ Չէ, գնացի Արգամի տուն, Արգամն էր տանը չի։ Բա ինչ անենք, ինչքան սպասենք։ Ես հիմա նորից կգնամ Արգամի տուն, վստահ եմ ինքը Արգամին ա փնտրում ու միջև չգտնի, չի հանգստանա։ Ես էլ եմ գալիս։ Չէ, չէ, դու մնա, մնա, որ դու դուրս չեն կարող փակել գնալ, բա որ հանկարծակավ։ Ես հասկանում եմ, որ դժվար է, դժվար է նստելու սպասելը, բայց պետք է, ստիպված ենք։ Ես ինչ եք անում, ես ուր է կորել երկուսով։ Ստանը տանից տեղ դուրս չես գա։ Քերի, քերի, դու ինձ չես լսում։ Ես քեզ ասում եմ, Ֆելիքսը ամեն ինչ գիտի։ Դու չհասկացար քեզ ինչ ասի, ասում եմ կմնաս տանից տեղից դուրս չես գա։ Ֆելիքսի մոտ ինչ-որ ապացույցներ կան, ինչ-որ բան կա, չես լսում։ Արգամ, լավ չես լսում, ասում եմ տանից դուրս չգաս։
Ես էլ մտածեցի դու նորություն կունենաս։ Ես միևնույնը մնում եմ իմ կարծիքին, որ մի քան ինչ-որ բան գիտի ու թաքցնում է։ Լուսին, ինչի՞ չես խոսում։ Միքոն ոչ մի բան չգիտի, Տաթև։ Ես համոզված եմ, որ գիտի։ Առաջին օրը չի, որ ճանաչում եմ իրան։ Որովհետև ինքը գիտի, որ դու իրեն չես հավատում։ Ես իր հետ խոսացել եմ։ Բա ինչի՞ գնաց։ Ինչի՞ փախավ։ Տաթև, դու ինքդ էիր ասում, որ Միքոյին բոլորից լավ ես ճանաչում։ Դու իրան ավելի երկար ես ճանաչում, քան ես։ Մի պահ հիշի, ով է Միքոն։ Հասկացի, որ ինքը տենց բան չէր անի, որ քեզ ցավ կպատճառար։ Տաթև, Միքոն երբեք ոչ ոքի չի նեղացնի ու հաստատ ոչ մի բան չի թաքցնի, այն էլ հիմա։ Հասկացի, իմ սիրտն էլ ա ցավում, ես էլ իմ տեղը չեմ գտնում, բայց ես հասկանում եմ, որ հիմա… Դու սխալ տեղ ես թշնամիներ փնտրում։ Միքոն այդ մարդը չի։ Ինչի բերեցիր ինձ ստեղ։ Ինչի բերեցիր ստեղ։ Ռոմանը ասաց, որ գա կզանգի։ Տատ, խնդրում եմ, հա քեզ բարձրացի մի քիչ քնի գոնե։ Խոստանում կարթնացնեմ հենց գա։ Չէ, Էլեն, արդեն գիշերը։ Երեք գիշերն անցավ։ Հառավոտը լույս էր, հիմա նորից գիշեր։ Ու ինքը չկա, Մուրադը չկա, ես չգիտեմ ինձ ինչ ուժը պահում, որ ես չխելագարվում։ Որովհետև վստահ ես, որ գալու է, վստահ ես, չէ, ու հենց հետ էլ չի թողում, որ թուլանաս։ Ճիշտ ես։ Ես ինչի համար ա։ Երկար ենք խոսելու, տղես։ Իրա շատ բան ունենք ասելու։ Ինձ թվում ա, ես հաստատ չի խանգարի։ Վերցրու։ Վերցրու։
գործ ես տատ։ Ես ներսում կլինեմ։ Տատ։ Արման, կներես, ես հոգնացեմ, ուզում եմ մենակ մնամ։ Հեսա գիտնեմ։ Տատ, դու լավ գիտես, որ ես չէի կարա չգա իմանալով ես ամեն ինչի մասին։ Հա, ես շատ վատ բաներ եմ ընդունակ, բայց սենց պահերին պատրաստ եմ իմ հարազատների կողք կլինեմ։ Տատ, ես ոչ մի բանի հետ կապ չունեմ։ Կներես, ես ուղղակի բոլորին կասկածում էի ու բոլորին զանգում է, պետք է ամեն տարբերակ ճշտեի։ Ես քեզ հասկանում եմ։ Հիմա ասա տեսնեմ, ես քեզ ինչով կարամ օգնեմ։ Ինչ է կախված ինձանից։ Խոսա տատ։ Դու առաջ երթին իմ ընկերն ես։ Մենք շատ ժամանակ ենք իրար հետ անցկացրել, մինչև ես ամեն ինչը։ Ես չեմ եկես թե մեր անցյալը քննարկենք։ Տատ, դու լավ ես հիշում, որ ես քեզ շատ խորհուրդներ եմ տվել։ Մենք իրար հետ շատ բանի միջով ենք անցել։ Ես հիշում եմ։ Ու դու կարևոր ես եղել իմ համար։ Ու կարող ես հիմա էլ ես կարևոր։ Բայց ես չեմ եկել այդ ամեն ինչի համար ստեղ, ես չեմ եկել ստեղ որպես Արման, ես եկել եմ որպես մարդ։ Իմ համար ամենակարևորը այդ մարդկային հարաբերություններն են։ Ես եկել եմ քեզ առաջարկել իմ օգնությունը, ու եկել եմ որ ասեմ, որ քո կողքը կանգնած է միշտ որպես մարդ, որպես հարազատ։ Ամեն ինչ մի կողմ դրած, մեր անցյալը, մեր, չգիտեմ, այդ ամեն ինչը մոռացի։ Ես քո կողքն եմ, ու դու լավ իմացի։ Ես գիտեմ։ Դա ամեն ինչը գիտեմ, ոնց դու ասացիր, բոլորից է լավ։ Մի մոռացի, որ անկախ շատ բաներից ես եմ քեզ տարել Մուրադի մոտ։ Որովհետև ինչքան է քեզ շատ եմ սիրել, իմ ինքնասիրությունը ավելի բարձր է եղել։ Ես քեզ թույլ չէի տա, որ դու իմ կողք լինեիր, բայց մտածեիր ուրիշի մասին։ Միտքը ավելի կարևոր է, քան մարմինը։ Ու այդ օրվանից ես արդեն ընկեր եմ քեզ։ Մենք չենք կռվել, դու չես փախել։ Ու ես իմ ձեռով քեզ տարել եմ, հասցրել եմ քո երջանկությանը։ Մտածելով, որ իսկականից այդ քո երջանկությունն է, բայց հիմա շատ խիստ հասկացում եմ այդ հարցում։ Տաթև, իսկ հիմա ինձ ասա տեսնեմ, քեզ ինչով օգնեմ, ինչ անեմ քո համար, ասա։ Խոսա տատ։ Հասկացար չէ ինձ։ Տաթև, ինչ էր եկել ես։ Որոքներ։ Դե չտեղն ու ժամանակը չի։ Ու մենք էլ օգնության կարիք չունենք։ Տաթև, Մուրադին ես հեչ դուր չի գա։ Ու դու լավ գիտես։ Ես ամբողջ գիշեր քեզ եմ սպասել։ Տունը չես, օֆիսում չկաս, արգամը չկա։ Նստի խոսենք։ Ես չեմ ուզում նստեմ։ Ես հարցերի պատասխաններ ունեմ ստանալու, որին հենց հիմա դու ես պատասխանելու կամել արգամը։ Այդ տղա ես էլ եմ արգամին փնտրում, չկա։ Եթե տղա էր դու։ Ես քեզ չեմ հավատում։ Այդ տղա ման եմ գալիս, ես էլ եմ ման գալիս, չկա այդ մարդը, ինչ անեմ, ինչ ա եղել։ Դու գիտես, որ ես արգամի հետ եմ եղել։ Դու բաբշե վատ ես, նստի նոր խոսի։ Հա, վատ եմ։ Ու վատ մնալու եմ այնքան ժամանակ, մինչև իմ հարցերիս պատասխանները չստանամ։ Ու այդ նստելով էլ արցի լուծվում, դու չեք հասկանում։ Պետք է հավաքի այդ տղա։ Հավաքի մի հատ քեզ։
Բացա հասկանամ։ Կասեմ։ Եթե իսկականից չգիտես, կասեմ։ Չեմ խանգարում։ Չէ, արինս, արինս դի։ Ես էլ եզում կես տեսնեի։ Ռոմանը հաստատ իրան վատ զգաց, չէ։ Ես էլ։ Շատ իզուր։ Ես չեմ ուզի, որ իմ պատճառով ինչ-որ խնդիրներ ունենաք։ Գիտեմ, որ այս աշխարհում մենակ իրար ունեք ու դու ամեն ինչի պատրաստ ես իր համար, նույնիսկ մարդ սպանելու։ Հիմա էլ եմ պատրաստ, ու միշտ։ Ես ու Ռոմը միշտ էլ խնդիրներ ենք ունեցել, միշտ էլ ինչ-որ բան այն չի եղել մեր հարաբերությունների մեջ, որովհետև ինքը միշտ մտածել է, որ ինչ-որ բան ես սխալ եմ անում, կամ իմ ասածների մեջ ինչ-որ բան այն չի։ Ու շատ հնարավոր է, որ ես իրականում ինչ-որ բան արել եմ, որը այն չի, կամ ինչ-որ բան էր, որովհետև ես էլ եմ հետ նայում իմ անցած կյանքին ու գտնում եմ բաներ, որ պետք չէր տենց անել, կամ ընդհանրապես պետք էր հակառակը անել։ Տարօրինակ մարդ ես։ Սկզբում, որ ծանոթացանք, վախենում էի քեզնից, վստահ եմ, դու էլ ինձ ատում էիր։ Հիմա միակ մարդն ես, ում վստահում եմ։ Ու այդ անկեղծ։ Դու էլ միակ մարդն ես, Սոնա, որ նման կարծիք ունի իմ մասին։ Խմես մի բան։ Այդ վարված տունը մեր մնացած տնից մի քիչ էր հեռու։ Ու մենք անցնում էինք կողքով, բայց ես չֆիքսեցի այդ ժամանակ, որովհետև պետք չէր։ Ու գիտես ինչ, այդ տնից Մուրադի հեռախոսն են գտնում։ Ու իմ հեռախոսի մեջ զանգեր կան։ Ու արգամը խոսացել է Մուրադի հետ, ու ես վստահ եմ, որ ինքը տունը չի եղել այդ գիշերը։ Ես 1000 բան եմ կասկածում ու 1000 բան գիտեմ։ Միկո, չես տենում խոսում ենք, Միկվարը դուրս գանք։ Պապին չի խանգվում ես։ Ինչքան էլ որ թքած ունենաս Մուրադի վրեն, ինչքան էլ որ մտածես, որ մի ծնամի էլ պակասեց, շատ լավ է, բայց գոնը քո երեխու մասին մտածի, գիտես ինչ վիճակում է Տաթևը։ Մուրադի հեռախոսն են գտել այդ վարված տնից, ու շուտով դիակներ կգտնեն, դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Միկո, դու պատկերացնում ես Տաթևի վիճակը։ Տաթևը մտածում է, որ ես եմ հանդիպել Մուրադին, ու հիմա որ դիականեն ինչ են ասելու, ես եմ սպանել Մուրադին, հա։ Ինչ են պատասխան տալու Տաթևին։ Մի հատ դուրս արի, մենք խոսենք էլի։ Սերժը չի դու զգալու, խոսա, ինչ գիտես, ասա։ Ոչ մի բան էլ չգիտեմ։ Ես չեմ հավատում քեզ։ Չեմ հավատում քեզ, լսում ես։ Ես հենց հիմա կգնամ ստեղից, բայց կգնամ մենակ նրա համար, որ մտածես, մի քիչ մտածես։ Ես էլի գալու եմ, քեռի։ Ես էլ աղբորս հետ խնդիրներ ունեմ, դրա համար շատ լավ հասկանում եմ քեզ։ Իմ դեպքում գիտեմ, որ գնամ մոտը, ստիպելու է, որ հերոխու հետ երկրից գնամ, իսկ ես չեմ ուզում։ Ինչի՞, ուզում է հեռու մնաս Ռոմանից։ Ես չեմ կարա հաստատ իմանամ, միջև դու ինչ պատասխանես։ Ես կարամ ընդամենը ենթադրեմ։ Սիրահարված ես Ռոմանին։ Չէ։ Չէ։ Ես ուղղակի իրանից շատ շնորհակալ եմ, իսկ դրանք տարբեր բաներ են։ Ես շատ հազվադեպ եմ սխալվում, բայց պաստորան ես անգամ սխալվեցի։ Իսկ կարամ ես էլ քեզ մի հարց տամ։
Ասա։ Ինչ ես ինձ օգնում։ Մի ես քո համար ոչինչ դեռ չեմ արել։ Արել ես։ Ինչի։ Վերջացրությունը։ Կարող ա ուզում ես երեխոտ տեսնես։ Կարող ա ուզես բերեմ երեխոն քո մոտ։ Աղբերս։ Ինչ աղբեր է, ես քեզ պատճառները չեմ հարցնում, ես քեզ հարցնում ուզում ես թե ոչ։ Տես, հետո ասում ես չեմ օգնում, ես քեզ չեմ խնդրել, բայց դու առաջարկում ես։ Ինչի։ Ես դրա համար իմ պատճառներ ունեմ։ Ինչ պատճառներ։ Որովհետև այդ էջը վաղուց փակել եմ իմ համար։ Իսկ դրա համար ես ունեմ իմ պատճառները։ Ես այդ իմ համար եմ անում, ոչ թե քո։ Ուզում ես թե չէ։ Իհարկե ուզում եմ։ Ոնց կարամ չուզեմ իմ երեխուն տեսնեմ։ Ուղղակի վախենում եմ։ Գիտեմ, որ կարող ես ստիպես վախացնես։ Չեմ ստիպի։ Չեմ էլ վախացնի, խոստանում։ Բայց եթե դու ուզում ես երեխոտ տեսնես, կբերեմ, կբերեմ քո մոտ։ Քեզ վատ բան հիշացրի։ Ասացի, այդ մասին չենք խոսում։ Ես սիրում եմ Ռոմանին, այնքան, որ կյանքում ոչ մեկի սենց չեմ սիրել, երբեք։ Այսինքն չեն գտել։ Մուրադը չկա։ Չեն կարող եմ գտնեմ։ Չգիտեմ ինչ անեմ, անօգնական եմ, սիրտս նեղվում ու ես ինքս ինչ չեմ կարողանում հարգել։ Բայց դու մեղավոր չես։ Գիտեմ, գիտեմ, որ մեղավոր չեմ։ Ես ամեն ինչ ես կապչում եմ պարզը, ես Մորադի առաջ եմ մեղավոր, ես իր հետ պիտի տենց չխոսեի։ Ես եմ մեղավոր։ Արդեն եղել ա, խոսելով բան չենք փոխել։ Ստացի ինձ զգուշացրել է, որ չի վայելելու, չի լսած։ Գոշ ժամանակ ու ես կարողանամ ճշտեմ, թե ինչ ա կատար։ Ժամանակ չկա, ոչ մի րոպե ժամանակ չկա։ Ասի, ես ամբողջ գիշեր քեզ եմ պտրում, ոչ որ ես բանանելու, ոչ մի բան մտածելու ժամանակ չեմ ունեցել։ Գոնե հիմա տուն ելի, ես հասկանամ տանն ես ու փորձեմ գտնել արդյունքը։ Մուրադը վարվել է այդ տան մեջ։ Միկո, դու ինձ լսում ես, Միկո։ Ես ինչ եմ ասելու Տաթևին, ո՞նց եմ ասելու։ Ես հարգամին գտնես,
կամ գնաս մոտը, մենակ մի բան փոխանցի, եթե ինքը չհայտնվի, Միքոին եմ մեղադրելու Մուրադի մահվան մեջ, այդքան բան փոխանցի, իսկ մնացածը թող ինքը որոշի։ Սե ինչ ենք անում, էլ պարջ ես ասում, գնում ենք տուն, լսում ես, հենց հիմա գնում ենք տուն, հարդ։ Նորություն ունես։ Ես հիմա երկար խոսել չեմ կարող, բայց Միքոյի հետ տուն ենք գալիս, բոլոր հարցերիդ կպատասխանեմ, հեր ինչից որ դու վախենում էիր, չէ գիտի, դեռ ոչ մի բան չէ գիտի, ոչ մի հարց չտաս, գալիս ենք։ Ես գնամ փոխվեմ, միջնեմ, գնենք են վարված տան մոտ։ Ինչի համար։ Դու ամբողջ գիշեր որտեղ ես եղել։ Այդ տան մոտ։ Ինչի համար։ Նույն բանի համար էլ ես եմ ուզում։ Չէ, Տաթև։ Ես պետք է այնտեղ լինեմ։ Մենք խոսեցինք, հասկացանք, որ չենք հավատում, որ Մուրադը այդ տանն է, չէ՞։ Չեն գնում ու վերջ, խնդրում եմ էլ այդ հարցը չբարձրացնես, արի անենք նենց, ոնց դուր կգար Մուրադին, մենք այդ տան մոտ չենք գնում ու վերջ։ Տղես, բոլես։ Թողո Միքոն գնաք ենի հանգստանա։ Հա, թող գնա։ Հետո կխոսենք, կհասկանանք։ Հեռախոս ես տուր։ Թող նա մոտս, դու գնա քնի… Չէ, իմ հեռախոսը իմ մոտ տուր։ Գնա տուրիս։ Ինչ է աղել, ինչ է կատարվում, մի բան ասա։ Մի բար ասա։ Սահակին եմ կանչը գալիսա։ Ես հետաքրքրի չինչ եմ կանչը, ինչ է գալիս, ինչ եմ ասել, ինչ գիտի։ Ինձ ոչ մի բան հետաքրքրի չի, ոչ մի բան, ոչ մեկը։ Արման, դու ասացիր, որ կօգնես ինձ։ Հիմա էլ եմ ասում։ Խնդրում եմ, կգաս իմ հետևից տեղ տանես, բայց ոչ մեկին պետք է չասես։ Կգաս։ Հիմա գալիս եմ, տեղդ ասա։ Լավ։ Thank you.
ինձ նոր վերջին նորությունների իմացա, որ ունողական աշխատանքները դադարեցված են։ Այդ ամեջ մարդ չի եղել։ Սահակ։ Պաշտոնական եզրակացությունն է։ Այդ տան մեջ մարդ չի եղել, հետևաբար դիակել չկա։